ես ձեզ սիրով կներկայացնեմ 2025 թվականին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության կողմից իրականացված աշխատանքները։ Կփորձեմ դա անել հնարավորինս հանգամանալից, կխնդրեմ ձեզնից եւ ակնկալում եմ ըմբռնում եւ համբերատարություն, որից հետո իհարկե նաեւ սիրով կպատասխանեմ բոլորի հարցերին, եթե այդպիսիք կլինեն։ Եվ այսպես, սկսենք ռազմարդյունաբերության ոլորտից։ 2025 թվականի ընթացքում կատարվել են բովանդակային մի շարք կարևորագույն փոփոխություններ, բարեփոխումներ, մասնավորապես գիտահետազոտական աշխատանքների և փորձարարական մշակումների նոր կարգ է սահմանվել, որով մենք ոչ միայն հստակեցրել և համեմատաբար պարզեցրել ենք նոր ԳՀＰԿԱ աշխատանքների ֆինանսավորման գործընթացը, այլ նաև նոր տրամաբանություն ենք ներդրել՝ տեխնոլոգիական պատրաստիության մակարդակի հայեցակարգը, առավել հայտնի TRL ինստիտուտի ներդրման մասին է խոսքը։ Այն փաստացի թույլ է տալիս ընկերություններին բարդ մշակումները քայլ առ քայլ զարգացնել, իրար հաջորդող մի քանի գիտահետազոտական աշխատանքներով և փորձարարական մշակումներով։ Այս տրամաբանությամբ սկսնակ ընկերությունները վերջապես կարող են սկսել փոքր ֆինանսավորումից, քայլ առ քայլ հասունացնելով թե իրենց մշակումները և թե որպես ընկերություն կայանալ։ Երկրորդ փոփոխությունը, կրկին բովանդակային բարեփոխումը, որ մենք 25 թվականի ընթացքում այս ոլորտի զարգացման շրջանակում իրականացրել ենք, հետևյալն է. կոնցեպտուալ փոփոխվել է մտավոր սեփականության պատկանելիության վերաբերյալ մեր պատկերացումները և մեր մոտեցումները։ Եթե առաջ պետության ֆինանսավորմամբ կատարված աշխատանքների մտավոր սեփականությունը պատկանում էր միայն պետությանը և այստեղ խնդիրներ էին ստեղծում գյուտարարների համար, այն ազատ մոնետիզացնելու համատեքստում, ապա արդեն մշակվել է նոր պայմանագրային իրավահարաբերություն, որով նոր գիտահետազոտական աշխատանքները և փորձարարական մշակումները և դրանցով ստեղծված մտավոր սեփականությունը նախ և առաջ պատկանելու է ընկերությանը և թույլ է տալու գյուտարարին այն ազատորեն մոնետիզացնել։ Իհարկե, պետք է այստեղ առանձնահատուկ նշեմ, որ պետությունը կունենա լիցենզիա այն օգտագործելու բոլոր այն դեպքերում, երբ ընկերությունը չի կարողանա բավարարել պետության պահանջները։ Ռազմարդյունաբերության ոլորտում պետական ֆինանսավորման համատեքստում իհարկե խոսքը գնում է բացառապես բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության գործիքակազմի շրջանակում։ Կատարվել է մոտ 2 միլիարդ, ավելի քան 2 միլիարդ 100 միլիոն դրամի ֆինանսավորում գիտահետազոտական աշխատանքների և փորձարարական մշակումների 2025 թվականին, որը խնդրում եմ ուշադրությամբ արձանագրել, 50%-ով ավելի է իր կատարողականով, քան 2024 թվականին արձանագրված արդյունքը, որը փոքր-ինչ ավելի էր, քան 1.4 միլիարդ ՀՀ դրամը 2024 թվականին։ Որպեսզի հասկանալի լինի, թե ինչով է պայմանավորված 25 թվականին ավելի քան 50%-ի չափով այս ոլորտում ֆինանսավորման և ծրագրի կատարողականի ավելացումը, ես իմ խոսքի սկզբում ըստ էության արդեն իսկ դրանց անդրադարձա։ Դրանք այն հիմնավոր, մեզ համար ոչ պարզունակ, կոմպլեքս բովանդակային բարեփոխումներն էին, որը եկել և մեծացրել է այս ծրագրի գրավչությունը ռազմարդյունաբերական ընկերությունների համար։ Այլ կարգավորումներ, որոնք իրականացվել են այս ոլորտում, մասնավորապես ռազմարդյունաբերական համալիրի մասին օրենքի և այլ նոր կարգերի մասով, ՌԱՀ-ի օրենքում կատարվել է կարևորագույն փոփոխություն, որը օրենսդրական հիմք է տալիս ռազմարդյունաբերական ընկերություններին նոր հետազոտություններ և մշակումներ անելու նպատակով տրամադրել Պաշտպանության նախարարությանը պատկանող գույքը։ Սա կարևոր բարեփոխում է, որը թույլ է տալիս պետությանը էլ ավելի մեծ գործիքակազմով օգնել տեղական ռազմարդյունաբերական ընկերություններին։ Հաջորդ քայլը մշակվել է պետական փորձարկումների կարգը, որը ամբողջությամբ համակարգում է պետական փորձարկումների նման բարդ գործընթացներ իրականացնելու ողջ գործողությունների համակարգը։ Այժմ, երբ մենք ամեն տարի տեսնում ենք տասնյակ նոր արտադրանքների ստեղծում նոր ընկերությունների կողմից, պետական փորձարկումների սահուն իրականացումը, փորձարկումների ժամանակ մեր գործընկեր կառույցի Պաշտպանության նախարարության կողմից անհրաժեշտ գույքի տրամադրումը, գործընթացների վերահսկողությունը կրիտիկական կարևորություն ունեն ոլորտի ընդհանուր զարգացման համար։ Մյուս քայլով մշակվել է պետական փորձարկումներ իրականացնելու համար անհրաժեշտ փորձանմուշներ ստեղծելու ֆինանսավորման կարգը։ Սա հանդիսանում է նոր գործիքակազմ, ֆինանսապես օգնելու մեր ընկերություններին անցնելու պետական փորձարկումների բարդ և թանկարժեք գործընթացով։ Բացի այդ, որ ոլորտի համար թերևս նոր իրողություն է, դա այն հանգամանքն է, որ 25 թվականի ընթացքում X քանակի ընկերություններ ռազմական ուրեմն արտադրանք արտահանելու լիցենզիա են ստացել պետության կողմից։ Եվ վերջում, հավելելով ռազմարդյունաբերության բլոկը, պետք է նաև անդրադարձ կատարեմ միջազգային համագործակցության թեմային, որտեղ ևս կարևորագույն իրադարձություններ են տեղի ունեցել նախորդ տարում։ Առաջնահերթություն է մեր ռազմարդյունաբերական ընկերությունների կողմից միջազգային համագործակցությունների հաստատումը, և սա գաղտնիք չէ։ 25 թվականին ռազմարդյունաբերության կոմիտեն գործարկել է CAMT հարթակը, Cooperation Armenia Military Technology, և կազմակերպել է CAMT France և CAMT India գործարար համաժողովները։ Դրանց շրջանակում տասնյակ առաջատար ռազմարդյունաբերական ընկերություններ Ֆրանսիայից և Հայաստանից, Հնդկաստանից, ներողություն, ժամանել են Հայաստան, տեղում ծանոթանալու հայաստանյան ռազմարդյունաբերական ընկերությունների հետ, գործարար կապելու, փորձարկելու հայաստանյան մշակումների և դրանց արդյունքում հասունանում են միջազգային նոր համագործակցություններ։ Ամփոփելով թեման, միայն կարող եմ հավելել, որ 25 թվականի վերջին մենք նաև հանդես եկանք հայտարարությամբ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որոշում է կայացրել, կարծում եմ ռազմավարական կարևորության որոշում է կայացրել շարունակել դեռևս 22-23 թվականների կամ 23-25 թվականների եռամյա պայմանագրերի այս ուրեմն ավանդույթը և արդեն երկրորդ փուլի ֆինանսավորման մասին հայտարարվեց ավելի քան 151 միլիարդ ՀՀ դրամի հասնող ընդհանուր բյուջեով։ Տեխնոլոգիական էկոհամակարգի զարգացման համատեքստում իրականացված, մեր կողմից իրականացված ծրագրերին անդրադառնանք։ Մասնավորապես մինչև կատարված աշխատանքներին ուզում եմ մի քանի ցուցանիշ հնչեցնել, կարծում եմ այս ձևաչափով համապարփակ ամբողջական կերպով առաջին անգամ կանդրադառնանք համեմատական մի շարք ցուցանիշների, որը գուցե նաև հարգելի լրագրողներ ձեզ համար օգտակար կլինի լուսաբանման աշխատանքների իրականացնելիս։ 2017 թվականին տեխնոլոգիական ոլորտում գործունեություն իրականացնող ընկերությունների քանակը 650-ն էր։ 24 թվականին այն 8396-ն էր, 25 թվականին այն կազմել է 12026։ 25 թվականին 17 թվականի համեմատ աճը կազմել է 18.5 անգամ։ Գործող ընկերություններում աշխատակիցների թիվը 17 թվականին 15350-ն էր, 24 թվականին 41541, 25 թվականին 41431։ 25 թվականին 17 թվականի աճը կազմել է 17-ի համեմատ կազմել է 2.6 անգամ։ Ոլորտի շրջանառությունը 2017 թվականին կազմել է 306 միլիարդ 40 միլիոն դրամ, 24 թվականին 915 միլիարդ 800 միլիոն դրամ, 25 թվականին ավելի քան 1 տրիլիոն։ 17 թվականի համեմատ 25 թվականին աճը կազմել է 3.2 անգամ։